մոտնին, ստարավ մոտիկ, նրա հոտից հարտնացա, լույսը բացվեց, արև ծնվեց, ու շատ վերև բարձրացավ, մեկը գտավ, մեկը կորցրեց, մեկի օրն էլ պարտացավ, մի տեղ ծիծաղ, մի տեղ արցունք, մի տեղ էլ երգը պարտարցավ, լուսաբաց, լուսաբաց, հավաքի սրտերը, դուրս թափված, օգնի մտում, ապրող մարդկանց, հանի նրանց, մի թող պարկած, լուսաբացը ու անձրև, ովը ամբը միացրել, դուրսը թացա, ու քաղաքը վերջապես լվացվեց. Եվ այսպես ակումբը նորից հավաքվում է, այս անգամ խոսելու ենք հանրային նշանակության սխալների, երևույթների և զարգացումների մասին։ Առաջին թեման պետական Պաշտոնյաների սխալներն են թերի ձևակերպումները, շփոթված թվերը։ Նախորդ շաբաթ հանրությունը վիրավորվել էր падգամավորներ Հակոբ Հակոբյանի և Խոսրո Փարությունյանի բավականին ոչ կոռեկտ ձևակերպումներից, այս շաբաթ ուղղակի զայրացել էր առողջապահության նախարարի սայթաքումի վրա։ Ինչպես արձագանքել, համարել, որ բոլորն էլ կարող են սխալվել և անցնել առաջ, թե այնուամենայնիվ դժգոհել հատկապես, որ սխալվողները կարծես նույն մարդիկ են, ովքեր դա անում են պարբերաբար։ Երկրորդ թեման բարձրագույն կրթության մասին նոր օրենքի նախագիծն է։ Այն դեռ խորհրդարան չի հասել, նախարարությունն առայժմ այն քննարկում է համալսարանների, գիտնականների և կրթության ոլորտի մասնագետների հետ։ Սակայն օրինագիծը հեղափոխական է, կան նոր հասկացություններ, գիտական նոր աստիճաններ, կարգավորման նոր մեխանիզմներ, այդ պատճառով արժե խոսել այդ մասին։ Եվ երրորդ թեման կառավարությունը որոշել է ամանորը սահմանափակել 3 օրով, եւ հունվարի 3-ից անցնել աշխատանքի։ Դա լավ է թե վատ, արդյոք չի խախտվում ավանդույթը, չէ՞ որ ամանորին հաջորդած օրերը մեր ոչ պաշտոնական ձմեռային արձակուրդներն էին։ Դե այնուամենայնիվ պետք է աշխատել հունվարի 3-ից, խորհրդային կենցաղավարությունը պետք է մի օր հրաժեշտ տա։ Հյուրերն արդեն այստեղ են՝ լրագրող խմբագիր Վասակ Դարփինյանը, հեռուստահաղորդավար Անժելա Թովմասյանը և Արմ Կոմեդիայի ծրագրի համահեղինակ Նարեկ Մարկարյանը։ Հանդիպան վայրը նույնն է, թեին արդեն կա, հյուրերը հարմար տեղավորվել են։ Բարի գալուստ, բանաձևակում։ Այս շաբաթ և ընդհանրապես նախորդ շաբաթ էլ աչքի ընկավ նրանով, որ բազմաթիվ պաշտոնյաներ իրենց ցույց տվեցին ազգու շարտահայտություններ։ Նու ամենաթարմը իհարկե, այո, ի ուրախություն Արմ Կոմեդի, դա ձեր մասնակցությունն է, պաշտոնական սխալները։ Ամենաթարմը Լևոն Ալթունյանն էր, որը ներկայացրեց թվեր, վիճակագրություն, որտեղ սերերն է շփոթել աղջիկների ու տղաների։ Դրանից առաջ իհարկե Հակոբ Հակոբյանն էր, որն ասաց, որ գների թանկացումը աղքատներին չի սպառնում, որովհետև նրանք այդ ապրանքատեսակներից չեն օգտվում, որին փորձեց շտկել Խոսրո Փարությունյանը, ասաց, որ նկատի է ունեցել, որ աղքատները կարտոֆիլ են ուտում, կարագ չեն օգտագործում, ավելի վատթարացնելով վիճակը։ Facebook-ում եղան մի քանի, այսպես ասած, ջղաձիկ գրառումներ այն մասին, որ պետք է այդ պաշտոնյաների հրաժարականը պահանջել, Ալթունյանի դեպքում շատ ավելի խիստ էր։ Ընդհանրապես, ինչպես վերաբերվել պաշտոնյաների սայթակումներին ու ազգու շարտահայտություններին։ Արմ Կոմեդիայի դեպքում հասկանալի է, դա քաղաքական երկիցակ է։ Իսկ եթե հասարակության մասին խոսենք, եթե դա 1, 2, 3 կրկնվում է, սա նշանակում է արդեն մտածողության խնդիր է։ Հարողջապահության նախարարից եթե սկսենք, կարծեմ ի սկզբանե նոր-նոր էր եկե 10 օր, 28 թե 100 օրներ ամփոփում եւ այդպիսի վրիպումներ էր, հա, իրեն թույլ տալիս։ 1, 2, 3 տպավորությունը այնպիսին է, որ իրականության հետ ինքը քիչ աղերս ունի, մեր իրականության հետ կապ չունի եւ այդ կապը ժամանակ անցնում է, կապը զգացողությունը չկա։ Իսկ հիմա արդեն դատելով իր դատողություններից ելնելով, ես չգիտեմ, գուցե մի քիչ կոպիտ անկը ինչի, իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ ընդհանրապես մի տեսակ հումանիզմի բացակայություն կա։ Այն այսպես անփույթ արտահայտությունները, անփույթ դրսևորումները, անփույթ մեկնաբանությունները։ Ես շփվել եմ Ալթունյանի հետ, այսինքն շփվել եմ նախարարի հետ։ Խնդիրը հետևյալն է, որ նա իրեն պատկերացնում է եւ իրեն հոգեբանորեն դիտավորում է որպես մենեջեր և ոչ որպես քաղաքական ֆիգուր, որպես մենեջեր չի նշանակում հումանիզմի բացակայություն, մենեջեր չի նշանակում անփույթ, անտարբեր արտահայտություններ, դրսևորումներ, չի նշանակում այդպիսի կոպիտ, բայց մենեջերը, այսինքն վերջինը, երբ որ իրեն ասեն, որ դու շփոթվել ես, ասես, այո, սխալվել եմ։ Դե գիտեք, այդ ոչ է մեր կառավարության, մեր կառավարության ղեկավարն է, այո, ոչ, այո, դա չի նշանակում, որ արտարածում, այո, սխալվել եմ, այո, այսպես։ Բայց ասում ինչ-որ ժամանակ տեսնում ես այդպիսի նորից նույն տիպի դրսևորումներ, նույն տիպի արտահայտություններ։ Այսինքն կարող է դուք եք ավելի դրամատիզացնում։ Բացարձակ, եթե 1, 2, 3 է, հասարակությունն է ավելի էմոցիոնալ դառնում։ Իսկ ինչ եք ուզում այս հասարակությունից։ Հասարակության մեջ այնպիսի լարվածություն կա, սոցիալական այսպիսի ծանր բեր կա, բա ուզում եք այդպիսի արտահայտություններին հասարակությունը ժպիտով, եթե ժպիտով անցնի, ուրեմն շատ ավելի վատ վիճակում է հասարակությունը։ Նարեկ,
Դե նա ես մի կողմից ահավոր ուրախանում եմ, երբ այդ անզգուշ արտահայտությունները լինում են, որովհետև զուտ մերկանցիլ տեսանկյունից այն ինչ որ ես կարանեի 4 ժամ անում եմ 40 րոպեում։ Միանգամից հաղորդումը ինքը իրան գրվում է։ Մյուս կողմից իհարկե մարդկանց այդ անդադ ժղայնացնում է, ու ոչ թե այդ արտահայտությունները են ավելի հաճախացել, այլ տեսախցիկների քանակը ու այդ տեսանյութերի հասանելիությունն է բացվել, դրա համար մենք ոնց որ անընդհատ դրանք լսում ենք, բայց էս ինչը սա ասեց, այն ինչն է։ Բայց այդ մի քիչ էլ ինձ թվում է, քանի որ մենք դա հիմնականում Facebook-ից, սոցցանցերից ենք իմանում, մեզ թվում է, թե դրա մասին բոլորն են խոսում, բայց իրականում շատ քիչ մարդ է այդ արտահայտությունների մասին ընդհանրապես իմանում։ Հենց որ մենք այդ մի քիչ ոնց որ ճանչի սփիղենք սարքում, կարելի է այդպես ասել։ Չէի ասի, ես հիշեցի անցյալը, որ միշտ հետևում էի քաղաքական գործիչների մեղմ ասած արտարոտ մտքերին և մեկնաբանում այդ մտքերը, ընդ որում բացառապես ուղղակի խոսքը ոչ մոտավոր վերապատմելով, ինչը հիմա շատ ավելի տարածված է, և կարող եմ ասել, որ շատ քիչ տարբերություն կա, ասենք, անցյալ տասնամյակների և հիմիկվա միջև։ Շատ հաճախ են թույլ տրվում նման անզգուշ արտահայտություններ կամ ֆրիպումներ, կամ եթե մի քիչ ավելի լուրջ վերաբերվենք, իսկապես հարգանքի բացակայություն, իսկապես իրականության զգացողության կորուստի հետևանքով պաշտոնյաները կամ ժողովրդի ընտրյալները իրենց թույլ են տալիս արտահայտություններ, որոնք վկայում է նրանց իսկապես իրականության զգացողություն չունեցնելը, այդ զգացողությունը չունենալը, ու նաև պիտի ցավով արտահայտեմ նաև ինտելեկտի պակասը։ Ցակցություն չկա իրանց մեջ, դրա համար իրանք այդ լճացած վիճակում են, նույն դեմքերը արդեն 20 տարի է համարյա թե չեն փոխվում, իսկ եթե չեն փոխվում ու իրանք վստահ են, որ վաղնել են իրանք ներելու, ցանկացած բան իրանք կարող են թույլ տալ, եթե լինի մրցակցություն, ավելի զգուշ կարտահայտվեն, 10 անգամ կմտածեն, իսկ նայեք, օրինակ առողջապահության նախարարը իր առաջի սկանդալային հարցազրույցներից մեկը որ տվեց, որը եթե չեմ սխալվում, Արմավիրում հղի էր մահացել ծննդավորության ժամանակ, ասեց, բայց դա նախարարության ի՞նչ գործն է, մենք մեռած հղիներով չենք վիճակագրություն, հա դա վիճակագրություն է։ Խնդիրը այստեղ հետևյալն է, որ մեծ հաշվով դեֆակտո փաստացի նախարարը ճիշտ է, այսինքն նախարարությունը չի զբաղվում, բայց միշտ կան չգրված օրենքներ, միշտ կան շատ ավելի, չէ՞ որ նախարարը քաղաքական պաշտոն է, որը խորհրդանշում է ոլորտը, որովհետև նա վերահսկող է եւ կարգավորող, հետեւաբար դրա փոխարեն կարող է օրինակ ասել, մենք շատ ցավում ենք կորստի համար, ես իմ օգնականին կամ նախարարությունից մարդ եմ ուղարկել, եթե կարելի է շարունակեմ, թող ուրեմն քարքին է դեն իմ ուղությամբ, վերջին հաշվով ճիշտ է նաեւ Հակոբ Հակոբյանը, խնդիրը հետևյալն է, հա, ես գիտեմ, որ մարդկանց մեջ բնականաբար բնազդային բան կա ինչ-որ բանից պաշտպանվելու, եթե մարդը հնարավորություն չունի ինչ-որ բան գնելու, նրա ֆինանսական վիճակը այնպիսին չի, որ կարողանա ասենք, չէ, բայց զու գնում են, չէ, Վասակ, զու հանկացել է, այսինքն նայել է հանկացել է, պես չի որ հանկացել, բայց կարակը եւ միսը շատ ավելի թանկ են, բայց հարցը ոչ թե ճիշտ կամ սխալ լինելն է, թե ինչ է ասում, այո, շատ աղքատներ իսկապես հնարավորություն չունեն գնելու, դա թաքցնելու բան չի, դա պետք չի ձևացնել, թե խոսքը այդ մարդու հարգանքի բացակայությունն է Հայաստանի քաղաքացու հանդեպ։ Գիտեք ինչ, շատ ճշմարտություններ կան, որոնք մեղմ ասած, ասենք, վիրավորանք են պարունակում իրենց մեջ, ես էլ կարող եմ օրինակներ վերել, ասենք, ազգային ժողովի պատգամավորներին համեմատելով, ինչ-որ մի համեմատություն անցկացնելով զուգահեռ, կամ բայց դուք չեք տեսնի որևէ ինտելեկտուալ, մտավորական, որևէ, ասենք, արվեստագետ, որևէ գրող կամ դերասան կամ երաժիշտ, որը իսկապես ժողովրդի մեջ ճանաչված է եւ սիրելի է շատերի համար, որը իրեն թույլ տա նման անզգուշ արտահայտությունները մարդկանց մասին, դա է հետաքրքիր, այսինքն ներողություն ես ավարտեմ, այսինքն հիմա խոսքը արժե զրկված է, ես ուզում եմ դա անպայման ասել, բայց որ մարդիկ իրենց խոսքն են արժե զրկում, իրենց խոսքի հանդեպ չունեն հարգանք, այդ շատ ցավալի բան է, դա ես չի դա անվերաբերելու է, չէ՞, հանրապետական, եւ հետո որ ասում եք մարդ է, այո, ցինիզմ է դա, պարզ ցինիզմ է, դուք ասում եք այ մարդ է, օրինակ Հակոբ Հակոբյանի
շնորհիվ ստեղծվեց արմքոմեդիայի ամենապոպուլյար սքեչերից մեկը, երբ որ մարդուն հարցել էին, ինչ եք մտածում նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանի մասին, ասաց, գիտեք, ես գնացել էի հոգեհանգստյան արարողության, այնտեղ հարցեցի, բոլորը լավ կարծիքի էին։ Երեք, ես գտնվում էի Պանիխիդայում։ Պանիխիդա ասաց։ Եվ մարդկանց ուղակի շատ պարզ հարցեր ես էի տալիս, եւ իրանք էին ինձ հարցեր տալիս ստուգելու համար այն, ինչ որ դուք եք ուզում ստուգել, եւ ասեցի, որ դրական էր։ Մարդը չի պատկերացնում, որ այդ նախադասությունը նորանշանակ վարչապետ, սոցհարցում եւ Պանիխիդա չի կարող լինել մեկ նախադասության այս ոչ մի բան պետք չէ մտածել, ընդամենը ոնց կա պետք է նկարել, այ ոնց որ ասեցին այդ երեք բանը, ուղղակի իրար հետ դնում ես, նկարում ես, ոչ մի բան չես հորինում։ Կներեք, ես առաջարկում եմ հիմա մեր հեռուստադիտողներին դիտել այդ սքեչը։ Ցավակցում եմ ուրիշին։ Իսկ ինչ կարծիք եք Կարեն Կարապետյանի մասին։ Նորմալ, դրական կարծիք։ Ցավակցում եմ, Գիրջան։ Ցավակցում եմ։ Կարեն Կարապետյանի մասին ինչ կարծիք եք, ինչ եք կարծում, ոնց է դրավ լավ կարծիք եմ, լավ կարծիք։ Ինչ ասեմ։ Պինդ մնացեք, լավ։ Կարեն Կարապետյանի մասին ինչ կարծիք եք։ Լավ, դրական։ Իսկ Կարեն Կարապետյանի հետ կապված ինչ կարծիք ենք։ Լավ, դրական։ Ցավակցում եմ։ Ինչ կարծիք եք Կարեն Կարապետյանի մասին։ Նորմալ, լավ է։ Դրական է։ Իսկ ինչից եղավ, ինչ եղավ։ Ապր ես երաժիշտ եմ, չգիտեմ։ Հա։ Հիմա ինչ անել, այսինքն ու միայն հանգուցյալը, ոչ մի կարծիք չուներ նա։ Ես այն ամենայնիվ ուզում էի, դուք ասեցիք, այ մարդ է, հնարավոր է, կարող է այսպիսի բաներ տեղի ունենալ, բայց մյուս կողմից մի մոռացեք, պաշտոն դա նաև նշանակում է բնավորություն, այսինքն դու պիտի, ինչ են ասում, նախարար ես, դու պիտի պատրաստ լինես, որ քեզ պիտի այդպիսի հարցեր տան, դու պիտի պատրաստ լինես շփումների, պատրաստ լինես անհաջող հարցերի, այսինքն որոշակի հավասարակշռության, որոշակի բալանս, այնպես չէ, դու այսինքն պատասխանատվության մեծ չափաբաժին ունես։ Դա պետք է նկատի ունենալ։ Իսկ ինչ վերաբերվում է Հակոբ Հակոբյանին ընդհանրապես այս տիպի արտահայտություններին, իմը տպավորություն է, որ քանի որ մեր իշխանության դեմքերը շատ քիչ են փոխվում ազգային ժողովի դեմքերը, մարդիկ կան դե 20 տարի, 15 տարի ազգային ժողովի падգամավորներ են, եւ հիմա արդեն իրենց մոտ այսպես ձևավորվել է, ինչու են իրենք մնում, որտեվ իրենք ամենալավն են։ Ինչու են իրենք մնում, կտրեմ ասածը Տանջելա, ասում է, քաղաքական գործիչներին եւ պամպերսները պետք է հաջող փոխել ընդ որում նույն պատճառով։ Իրենց թվում է, որ իրենք ամենախ, այսինքն մտածում ես, իսկ ինչի՞ մեզանից խելոքը կա, քանի անգամ ես լսել, չէ՞ այդպես արդյոք, եթե լավը կա, մեզանից խելոքը կա, կարող են գալ մեզ փոխարինել։ Եվ այսպես անփոխարինելի կա, անփոխարինելի լինելու, եւ իրենց մեզ ձևավորել արդեն ցինիզմի հասարակության նկատմամբ։ Հակառակը, քաղաքական գործիչը ինչքան շատ է լինում, այնքան ավելի շատ փորձ է ձեռք բերում։ Այո, շփվում է տարբեր։ Շփվում է, եւ նաեւ իր սխալները Խոսրով Հարությունյանը քանի՞ է ողջ կյանքում անցել է, այդ դեպքում ինչու է դա պիսի բան ասել։ Գոնե պաշտոն, որը Խոսրով Հարությունյանը հենց վարչապետ տարել է։ Ոչ, որովհետև իրենց մոտ կա նաև ցինիզմի որոշակի էլեմենտ եւ նաև հանրության նկատմամբ ունեցած այսպիսի բան է ձևավորվել եւ մի շատ ուրիշ վատ բան։ Իշխանության ներկայացիչը ցանկացածը կառավարություն կլինի, նախագահ կլինի, ով ուզում է, եթե մի բան ասում է, այսպես բոլորը զինվորի նման պիտի պաշտպանեն։ Երբեմն չհասկանան, դա լավ է, վատ է։ Թան արդեն այն աշճանի ասել, ասում են ցանկացում, այո, լավ է, ճիշտ է, քիչ է մնում ասել։ Բանը պաշտպանողները ղան, չէ՞, Ալթունյանի հետ հակառակ փաստը, որ աղջիկների 25% միջով 15 տարեկան սեռական փորձ անցել, որ դա ասվել է, իշխան մարդիկ սկսեցին, հա դու հիմնավորել, բա դու աշխարհիշտ ես, հետո պատմում ես։ Ինչ ուզում ասել, բոլորը սկսում են արդարացնել։ Պաշտոնապես ներողություն խնդրեց այդ փաստը։ Եթե այսպիսի աջակցություն չներ, վստահ եղեք, որ ներողություն չեր խնդրի, կշարունակեի նույն պատրաստակամությամբ ասել, դուք չեք հասկանում, դա ինչ ճիշտ բան է ցանկացում ձեր համար։ Դա ձեր օկտին է։ Որպեսզի խոսեն այնպես, որպեսզի լինի անխոցելի։
Անխոցելի կարոսա։ Այո, դա ազգային արժեք է, բայց Հակոբ Հակոբյանը հավակնում է մայեստրոյի ոնց էր։ Ուստով էլ չի հասնի։ Նու բնական բան։ Եվ եթե ամփոփել ունենք այս թեման, ինչ եք կարծում, մենք պետք է ինչ անենք, շարունակենք սուր ռեակցիաներ տալ, որպեսզի ի վերջո քաղաքական գործիչները հասկանան, որ նրանք ժողովրդական մանդատով, քաղաքացիների մանդատով ընտրված պատգամավորներ են, որ Հակոբ Հակոբյանը հասկանա, որ երկրում, որտեղ աղքատությունը գերակշիռ մասը կազմում, չի կարելի աղքատության մասին խոսել որպես լյումպենացված առանձին մեկ խավի, որ չի կարելի թանկացումների մասին խոսել անհաղորդ դեմքով, որ երբ որ լինում է մի բան, իր առաջի թիրախը պետք է լինի հենց այն մարդը, որը ապրում է թոշակով և նվազագույն աշխատավարձով։ Այո, ցավոք սրտի, տեսեք, ոչ միայն խոսքի միջոցով է այդ ամեն ինչը ի հայտ գալիս, այլ նաև կենցաղավարության, տարական բան է, բոլորը տեսնում են, ով ոնց է ապրում, խոսքը այդ աղքատության ցուցանիշի այդ պայմաններում, որ մոտ 30%-ը չէ, կարծեմ Հայաստանի բնակչության, այո, և մնացածն էլ մի շատ լավորիչ են, բայց այդ ֆոնին այն շքեղությունը, որը տեսանելի է գոնե մայրաքաղաքում, գոնե քաղաքի կենտրոնում, կամ ասենք ինչու ոչ, նաև երբեմն մարզերում, բոլորը գիտեն ով է ունևոր, ով է ուրեմն ոչ, ով ոչ, և այդ դրսևորումը, հասկանում եք, դա նույնպես ցինիզմի մի արտահայտություն է, միայն ոսկով ասելը… Վասակ, ես չեմ կարծում դա ցինիզմի արտահայտությունը, ես կարծում եմ, որ քաղաքական դաշտի, ընդհանրապես ցանկացած գրագետ մարդու չափման միավորներից մեկը չափի զգացողությունն է։ Գրագետ, դու գրամաշեշտեցի գրագետ մարդու։ Չափի զգացողությունն է, երբ որ ես հիշում եմ, որ ես ինքս անդրադարձել եմ։ Դե չափի զգացողության կորուստից մինչև ցինիզմ մի կես քայլ հազիվ չէ լինի, հա։ Ինչպես եք վերաբերում մանդատը վայր դնելու կոչերին, նախարարի հրաժարականին։ Ոչինչ չի փոխվի։ Բնականաբար ոչինչ չի փոխվի, որովհետև եթե մեկ հոգի, մի հոգի, երկու հոգի կամ չգիտեմ մանդատ վայր դրեցին կամ հրաժարական տվեցին, դրանից իսկապես ոչ մտնելու դեպք չկա։ Իսկ ո՞նց նախադեպ կլինի, որ չի կարելի անզգուշ խոսել, և դրա համար դու կարող ես զգալ։ Եթե մարդը այդպիսին է, մարդը նկարագիր է այդպիսին է, ներքին կուլտուրայի բացակայությունը կանթարապես։ Ազգային ժողովը նոր ընտրություններ նշանակել։ Էլի ոչինչ չկա, որ մյուս անգամ դու չես ընտրվի, բայց կան մարդիկ, ովքեր 15 տարի տենց արտահայտություններ անում են, ու էլ ուսես լավ, լավ, ավորիչ ընտրվում է դեպքում, պետք է անընդհատ խոսել այդ մասին, ինչև պետք է ամկոմեդին սարքել շուրջորի։ Պետք է կրծվել և ունենալ նորմալ ընտրություններ։ Բարի, այս ունիսոնով էլ ավարտենք մեր զրույցը, զրույցի առաջի հատվածը, գովազդից անմիջապես հետո մենք կխոսենք արդեն մեկ այլ հեղափոխական թեմայի մասին։ Առավոտ, որ տարավ օդ, մաքրեց կեղտը, տարավոր, առաջ բերեց կարևորը, որը կորել էր ցավոք, ծառերից ծվեր խոտին պարկեց արևի հետ, կռվելով ծառերին ծեր, պիտի հարցնես հետո ինչա գրվելու։ Պիտի դիմանաս, պիտի կանգնած մնաս, ինչքան շատ բան դիմանաս, այդքան շատ բան կիմանաս, իմացի, պիտի դիմանաս, պիտի կանգնած մնաս, ինչքան շատ բան դիմանաս, այդքան շատ բան կիմանաս, պիտի դիմանաս, պիտի կանգնած մնաս։ Դուք գիտեք բանաձևակումբը այս շաբաթ եւ նախորդ շաբաթները նույնպես ներկայացվեց բարձրագույն ուսումնական կրթության մասին նոր օրենքը։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է շատերը կարծածած չլինեք կամ մանրամասների մեջ չմտնեք, ինձ հետաքրքրել է մի բան։ Օրենքը իսկապես հեղափոխական է, սկսած նրանից, որ մտնում է մոտավորապես նոր աստիճանակարգ, նախաբակալավրիատ, բակալավրիատ, մագիստրատուրա, նախաբակալավրիատը դա առաջի 2 տարին է, որի առթով հնարավորություն են տալիս մարդուն ստանալ սերտիֆիկատ։ Ընդհանուր առմամբ հասկանալի է, որ օրենքը մշակվել է համաշխարհային բանկի դրամաշնորհով, հասկանալի է, որ բազմաթիվ, այսպես ասած, նորամուծություններ վերցված են նաև արտասահմանից, բայց ամենագլխավոր հարցը, արդյոք հնարավոր է որևէ օրենքով վերականգնել կրթության որակը, որովհետև ամենագլխավոր հարցին այնուամենայնիվ օրենքը չի պատասխանում, ինչպես անել, որպեսզի բուհական կրթությունը լինի որակյալ, և ինչպես անել, որպեսզի դասախոսները դառնան միջին խավ, և ոչ թե խավ, որը պայքարում է գոյության համար, դրույքաչափերը բարձրանան։
Դե հենց դա էլ կարելի է օրենքով կարգավորել, եթե մրցունակ աշխատավարձ տալ լավ մասնագետներին, լիքը մարդ կա, որ ինքը արտասահմանում է դասավանդում, բայց կուզենար ապրել Հայաստանում, ուղղակի գիտակցում է, որ ոչ մի բան չի ստանալու այդ աշխատանքի դիմաց, դրա հետևանքում մենք ունենք, որ ինչ-որ հնացած առարկաներ են կամ ոչ հնացած առարկան, այլ մեթոդաբանությունն է շատ հնացած դասավանդվում, արդյունքում այդ ստացած այդ կրթությունը ոչինչ չա առանց, ասենք, կողքը ինչ-որ ուրիշ բաներ պրպտալուց է։ Անժելա։ Ես հիմա այսպեսի մի հարց եմ անդադ շրջանառության մեջ տնում, մեր ապագա ուսանողի մայր ես։ Այո, ուսանող է տալ որդիս, երկրորդ կուրս համալսարանի տնտեսագիտականում։ Գոհ ես, գոհ եք։ Դե ինձ հիմա լսելու են իմ տղայի դասախոսները։ Դե օրինակ եթե ասենք կրիպտո փոխարժույթներ չեն անցնում, իսկ ես վստահ եմ, որ չեն անցնում, ուրեմն շատ հնացած է, ցանկացած ծրագիր։ Ես շատ ուրախ եմ, որ շատ գնա։ Ձեր որդին գիտի բիտկոյների մասին։ Ինքը դա կարող է իմանա։ Արդյոք նա դա իմացել է համասարանում։ Այ, այ շատ հետաքրիր բան ասես, որ արդյոք դա այդտեղից է իմացել։ Չէ, ես ուրախացա, որ երկու դասախոս կա, երկու դասախոսով շատ ողքեվորված է մնացածի մասին։ Հետո գուցե այդպես կխոսեն կամ կորեկտ չի իմա, որ ես խոսեմ։ Ինչի մասին է ասում, միֆ, ես այսպեսի մի հարց եմ տալ, ինչ միֆ կա մեր ազգի հետ կապված, որ մենք մեզ հետ կապել ենք ու մենք այդպես ենք։ Մենք կրթված ենք, որ կրթությունը մեր համար շատ կարևոր, իրականում մեր մենտալ մտածողության մեջ կա, գիտեք ամեն ինչ կանենք, միայն թե երեխան գնա, բայց գնա կրթության, բայց ինչպիսի կրթություն ստանա, չէ, բոլոր ազգերի չէ, եթե ընդհանրապես գրականություն էլ հետևեք, տեսնեք, որ հարևան երկրները օրինակ ինչպես են միշտ օրինակ վերում հայ մայրերին, հայերին, որ տեսեք ինչպես են կրթում իրենց երեխաներին, տեսեք հայկական ընտանիքները, դա կա եւ իբրև ցուցիչ եղել։ Ես քանի որ իսկապես ծանոթ չեմ այդ օրենքի նախագծին, ես ընդհանուր գծերով փորձեմ ուղղակի ոլորտի մասին մի քանի խոսք ասել։ Եթե իսկապես հեղափոխական, հայ հեղափոխական, հա, նորամուծություն է, ինձ թվաց սկզբից դա նախարարի կուսակցական պատճառով է շեշտում։ Գուցե եւ կան դրական միտումներ, գուցե նպատակը ազնիվ է ինչ-որ բան այնուամենայնիվ փոխելու բան, բայց այն իրավիճակը, որում հայտնվել է կրթության ոլորտը, այդ ուղղակի խայտառակությունն է։ Ես շատ չեմ ուզում գովաբանել սովետական կրթական համակարգը, բայց համեմատության մեջ գոնե դրոցները հաստատ շատ ավելի տալիս։ Եվ ամեն ինչ իսկապես Անժելայի հետ համաձայն եմ, ամեն ինչ գալիս է դպրոցներից։ Դպրոցական դասագրքերի ուղղակի երբեմն ծիծաղելի մակարդակը, ուսուցիչների ուրեմն մակարդակը շատ ցածր է։ Այսինքն անկախության հետ կապված, դժվարությունների հետ կապված կրթությունը բավականին դժուժեց եւ ցավոք սրտի բավարար ուշադրություն չդարձվեց այդ ոլորտին, ու հիմա մենք կանգնել ենք, հայտնվել ենք փաստի առաջ։ Մենք ունենք բազմաթիվ բուհեր եւ ունենք շատ քիչ որակյալ մասնագետներ։ Մենք ունենք, չգիտեմ, քանի տոկոս բարձրագույն կրթություն ստացածներ են մասնագետներ եւ այո, եւ նորմալ մասնագետների պակաս միշտ զգաստ։ Իհարկե, գիտեք ինքն համար ինչն է ամենազարմանալին, որ կրթության եւ գիտության նախարարությունը իր վրա չի զգում եմ պատասխանատվությունը, որ ինքն է մեղավոր Հայաստանում գործազրկության բարձր մակարդակի համար, որովհետև մեծ հաշվով գործազրկության մակարդակը հատկապես երիտասարդության շրջանում հետևանք է անորակ կրթության, ոչ մրցունակ կրթության։ Դուք ասեցիք ներողություն խնդրեցին, այսինչ տեղը, չգիտեմ ինչ, ով է ներողություն խնդրելու, որ տարիներ շարունակ ավակ դպրոց հասկացողությունը ձախողվել է։ Եվ ընդհանրապես դասաпроцеս չի ընթացել, դա ես շատ լավ գիտեմ։ Եվ ով է պատասխան տալու 5, 6, 7, չգիտեմ քանի տարի է ներմուծած, որ ընդհանրապես մի քանի ձերուն 2-3 տարի ուղակի գնում էին կամ չեն գնում դպրոց եւ ուղակի գնում էին այդ ով է դրա համար պատասխան տալու։ Այսինքն զախողված օղակները կա, հիմա ինչ որ մի օղակի մասին են խոսում, ես չգիտեմ արդյոք ճիշտ է այդտեղից սկսել, թե պետք է սկսել ընդհանրապես դպրոցից սկսել։ Գործազրկությունը փոխկապակցված է նաեւ տնտեսության հետ։ Ես հա, գուցե եւ կրթության նախարարությունը կամ այդ ոլորտը պատասխանատու է, բայց ոչ ամբողջովին պատասխանատվությունը։ Իհարկե, ես դատեսում եմ պատասխան։ Չի շնչում եւ բնականաբար փոխկապակցված են եւ ստեղծում են մի խտրատ պատկերներ։ Բայց Լի Կուանյուն, երբ որ ամեն ինչը սկսում էր առաջնային ամենակարևոր կետերը իր համար կրթությունն է եւ ես մոտավորապես ֆեոդալական հասարակարգից տեսեք ինչպիսի մեխանիզմ շակեց եւ կրթական համակարգը վերեց ներմուծել։ Դա սկսում է դպրոցից, որ անգամ եթե մեկը գալիս է ոչ մի բան չի սովորում, դու իրան պետքա գնահատես, որտեվ դա քո համար է գլխացավանք։ Ես մի քանի տարի դասավանդել եմ,
ու տեսնում է, որ ուղիղ կեսը եկել էր բուխ զուտ նրա համար, որ դա մշակույթ է, պետք է դպրոցից հետո գնաս բուխ, ինքը ոչ մի բան չեր հետապնդում իրականքում, այն պետք էր այդ դիպլոմը, բայց եթե ես նրան օբյեկտիվ գնահատեի ու գցեի լիկվիդ ու հետո տենց չդնեի բանան, դա իմ համար էր գլխացավը լնելու, ու հա ինչքան կարա սկզբունք հային լնես, ու այդ մարդիկ տենց կուրսից կուրս, դասարանից դասարան ասում են, բարձրաջող ավարտում է։ Երբ որ վճարովի համակարգը ներմուծվեց և բուհը արդեն ինքը պիտի ինքնաֆինանսավորվի, պիտի վճարի և այլն և այլն, բուհը իր դասախոսին ասում է, այդ ուսանողին պիտի պահես, չէ՞, այսինքն դասախոսին ասում է պահի, որտեղ այդ ուսանողը վճարում է։ 90,000 ուսանող ունենք բուհերում, պետական և մասնավոր, 90,000, ես կարծում եմ, որ բուհական համակարգի գործազուրկների պահեստազորն է, էլի իհարկե դա գործազուրկների պահեստազորն է, որովհետեւ մարդիկ ստանում են կրթություն եւ հետո ասում են ես դիպլոմով աշխատանք չունեմ, իսկ մեկը հարցրել է, բայց դա մի լավ կետ նշեցիք, ասեցիք այսուհետեւ տնտեսվարողը ինքը ոնց որ դա արտասահմանում շատ հայտնի բան է, այսինքն ես տեսնում եմ երկրորդ երրորդ կուրսում սախվել, օքե, վաղը պոտենցիալ իմ աշխատողն է, այնքը դառնալու ես վճարում եմ հետագայում կամ ապահովում եմ արտասահմանում կրթությունը, ձեզ պետք են քիմիայի մասնագետներ, դուք ասում եք ես կարող եմ ֆինանսավորել 5 ուսանողի անվճար ուսուցում պայմանով, որ ավարտելուց հետո ինքը կգա 3 տարի։ Իրեն դրա մասին տարիներ առաջ էին խոսում, բայց այդ մեխանիզմը չաշխատեց, դա էլ խոսում է այդ մեր պոտենցիալը։ Ես կարծում եմ, որ մեր բուհական համակարգի ամենամեծ խնդիրներից մեկը դա սիրողականությունն է, սիրողական մակարդակի է վերածվել եւ կրթությունը, եւ ինձ ամենաշատը այս տարի ցնցել էր հետեւյալը, որ գյուղակադեմիան հայտարարեց, որ հայտարարում է ընդունելություն բոլոր այն ուսանողների համար, ովքեր կտրվել են ընդունելության քննություններից, այսինքն 8-ը դա նվազագույն գնահատական, 8-ից ցածր գնահատականներով նա ընդունել է ուսանողներին։ Արտասահմանում ինչպես է, այսինքն դու դառնում ես ուսանող շատ հեշտ, չէ՞, դու դառնում ես, բայց ընթացքում շատ դժվար է սովորել եւ կարող ես դուրս մնալ։ Հիմա մերոնք վերեցին դա ներմուծեցին, որ այո, շատ հեշտացնում ենք ընդունելության քննությունը, բայց ընթացքում պիտի դուրս մնա, բայց քանի որ բուհերի համար շատ կարեւոր է այդ գումարը, բուն էլ ռեկտորն է, դեկանն է, հանձնարարում են իրենց դասախոսը, որ մի կտրի այդ երեխան փող է տալիս մեզ, չէ՞, այսինքն մի հատվածը վերցրեցինք, կիրառեցինք, որ հեշտացրեցինք, այսինքն հեշտացրեցինք ավելի վատ իմաստով, բոլորը հայտնվում են այնտեղ, բայց մյուս հատվածը եւ արդյունքում դրանք բոլորը, ովքեր որ ընդունում են, արդյունքում ունենում են դիպլոմ։ Ամենակարևորը դասախոսությունը այսօր համարյա հասել է կամավորականության մակարդակի, այսինքն այդպես չէ, որքան է դու վճարում։ Ես 100 դրույք էի ստանում 30,000 դրամ։ Չէ, ամիսը թե կիսամյակը։ Հիմա տեսեք, դասախոսները ստանում են, չգիտեմ, 100,000-150,000, լավագույն մասնագետը 200,000 դրամ, չի կարող, չէ, դրանով ապրել։ Դասախոսը ստիպված է գնալ մի ուրիշ տեղ դասախոսել, ստիպված է մի ուրիշ տեղ աշխատել, այսինքն կարող է այդպիսի որակ ապահովել, բա ուր մնաց դասախոսի գիտական աշխատանքը, ուր մնաց մնացած աշխատանքները, եւ դրա համար մենք 3 տեղ ենք դասախոսում, ունենում ենք այնինչ, որ ունենք, մի ասեք, որ այ մեր դասախոսները ստիպված, նաեւ կյանքն է ստիպում իրենք որ հայտնվեն, թող կարտոֆիլ ուտեն, կարտոֆիլն էլ այդ հանգացել դարձը, իրոք հանգացել է, ես շատ եմ գնալ, դու գնում ես, չէ՞, մայ մոտ գովազդայինս միջում է, գովազդի տան միջապես հետո կխոսենք տոնական գնումների մասին եւ առաջիկայում սպասող համանորից, որը կորել էր ցավոք ծառերից ծվեր, խոտին պարկեց արևի հետ կռվելով, ծառերին ծեր պիտի հարցնես հետո ինչա գրվելու, պիտի դիմանաս, պիտի կանգնած մնաս, ինչքան շատ բան դիմանաս, այդքան շատ բան կիմանաս, իմացի, պիտի դիմանաս, պիտի կանգնած մնաս, ինչքան շատ բան դիմանաս, այդքան շատ բան կիմանաս, լուսաբաց, լուսաբաց, հավաքի սրտերը, դու ստափված օգնի մթում ապրող մարդկանց, հանի նրանց մի թող պարկած, լուսաբացա ու անձև, գնամ ամպը միացնեմ, դուրս ստացա ու քաղաքը վերջապես լվացվեց, պիտի դիմանաս։ Դուք դիտում եք բանաձևակումը եւ մեր եզրափակիչ երրորդ թեման, կառավարությունը որոշել է աշխատել հունվարի 3-ից սկսած, բնականաբար 2019 թվականից, այնպես պատճառով, որ դեկտեմբերի վերջին չեն ասում հունվարի 3-4-ի համար, որովհետեւ մարտիկ հնարավոր է ունեցել են պլաններ արտասահմանային մեկնելու, բայց այնուամենայնիվ ինչպես եք վերաբերում այս մոտեցմանը, որ մինչև հունվարի 7-ը այնպես մեկ շաբաթի արձակուրդի չգնալ, այլ սկսել աշխատել։ Մեկ բառով պատասխանենք, հետո շատ ես շատ բացասաբար եմ վերաբերում, դա հերթական անհետեցություններից մեկն է։ Ինչու՞։ Ես չեմ կարծում, թե դրանով ինչ-որ խնդիր է լուծվում։ Այսինքն, որքան էլ
բողոքում են մարդիկ, թե հոգնել են տոնական, չգիտեմ, այդ Երուսաղեմից, այդ ոմն հոգսերից, բան եւ այլն, ես համոզված եմ, որ մեր ժողովրդի մեջ ավանդույթ է ձևավորվել նոր տարին նշելու հանգստանալու։ Բայց նոր տարին 31-1-2 հասկանալի է, բայց այդ օրերը տոնական իրենց ուրեմն բովանդակությունը պահպանել են եւ մարդկանց Փաստը Ռուսաստանում նոր տարին սկսվում է, երբ որ գնում ես Ռուսաստան գործով, դեկտեմբերին զանգում ես, ասում են «Приходите после праздников, где-то в середине марта»։ Դա կատակ էր այդպեսի, որովհետև ամբողջ Ռուսաստան մինչև ամսի 13-ը ես պիտի խնդրեմ արատավոր օրինակներ չբերել, մանավանդ Ռուսաստանից, որովհետև դա Չէ, գիտեք ինչ, եթե ինչ որ խնդիր լուծվի դրանով, ես կհասկանամ, բայց պատճառաբանություն չկա, խելամիտ որևէ փաստարկ չկա, ինչի համար։ Առաջ այդքան արցակուրտային ասում էին, այս սոված երկրում այդքան մարդու նմնա ի՞նչ անի։ Ուրեմն ծայրահեղությունների մասին ես պիտի ասեի, այո, նախկին վարչապետներից մեկը, հա, Տիգրան Սարգսյանը անընդհատ ինչ-որ մեռելոսներ, չգիտեմ, ինչ-որ տոնական, ինչ-որ օրերի տաղավոր, տաղավոր տոնները դարձնում են, այո, ոչ աշխատանքային ամբողջ օրացույցում բան։ Մի այլ վարչապետ ասում էր, որ ինքը 16 ժամ է աշխատում օրական, բայց չեմ կարող էլի Facebook-յան մի գրառում չհիշել, խոսքը ոչ թե շատ աշխատող ով էր հասակ վարչապետներ 18 ժամ։ Կարծեմ Հրանտ Բագրատյան։ Հրանտ Բագրատյան։ Այսինքն եթե մարդ 8 ժամից ավելի է աշխատում, արդեն արդյունավետ չի կարող լինել։ Հա, մի քիչ քուննը կտանի, մի քիչ կհոգնի բան եւ արդյունավետությունը կկորչի, բայց գիտեք ինչ, խնդիրը ոչ թե շատ աշխատելն է, որ կարող է ինչ որ բան տեղաշարժել, ինչ որ օգուտ տալ, այլ Facebook-յան իմ ընկերներից մեկն էլ դարձյալ Կարեն Կարապետյան անունով գրել, որ աշխատանքը պիտի արդյունավետ լինի, ոչ թե երկարատև, ոչ թե շատ։ Շատ աշխատանքը, հա, շատ են, ես բարեբախտաբար ինֆորմացիա ունեմ նաև ոչ միայն Երևանի մասին, այլ մարզերի մասին, հաճախակի եմ, այսինքն այցելում եւ տեսնում եմ, որ մարդիկ առավոտից կեսգիշեր աշխատում են, բայց նրանք իրենց տարական կենցաղի կարիքները չեն կարողանում հոգալ։ Այսինքն շատ աշխատելը դեռ ցուցանիշ չի, որ դու կարող ես լավ ապրել։ Եվ այդտեղ հիմա խոսքը Ամանորյա տոների մասին է։ Դիտեք Ամանորյա թե Ամանորի։ Երկուսն էլ իրարելի են, դա այդտեղ ինչ որ կրիմինալ չկա, սխալ չկա, ինչ որ։ Այդ տոների ժամանակ տոնական այդ օրերին, որոնք մենք ավանդաբար այո նշում ենք, փոխայցելություններ են, չգիտեմ, հանգիստ էի վերջին այո ձմեռային մի փոքրիկ հանգիստ, մարդիկ իրանք չունեն ունենալ մի քանի օր։ Ունեն 3 օր հերիք, չէ՞։ Չէ, 3 օրը շաբաթվա 2 օրը արդեն շաբաթ կիրակի է, 3 օր, չգիտեմ։ Նախ Շուրցնյան, չէ՞։ Դա Շուրցնունդը առանձին նշում է։ Դե այդ արանքում աշխատանքի գնալ, հետո էլի առանձին նշել, բան մի քիչ Ես բացարձակ համաձայն չեմ Վասակի հետ, ես կարծում եմ ճիշտ որոշում է, եթե հիշում եք մեր հիշեց Տիգրան Սարգսյանին, արդեն այսպես կրակն կա ձերքներ վիճակ էր, հա, ամեն ամիս, երկու ամիսը մեկ այդ մեռելոցի, բարեբախտաբար Հովիկ Աբրահամյանի ժամանակ արդեն իսկ էս կրճատվել, հետո կամաց-կամաց այդ ամեն ինչը դուրս եկավ, հետո լրագրողներից մեկին հանձնարարել էի անդրադարձավ այս թեմային, պարզվեց, որ համեմատության մեջ աշխարհի տարբեր երկրների հետ ամենաշատ տոներ եւ ազատ օրեր ունեցող ազգնենք, թե ինչու ենք մենք դա մեզ թույլ տալի, դա էլ է մի քիչ անհասկանալի։ Ես հիշում եմ Լուսահոգի Հովնանյանի զարմացած ապշածեր, ասում էր, այնպիսի տպավորություն է, որ ձեր երկրում ոչ աշխատանք կա, ոչ բան կա անելու, բոլոր անհոգ ապրում են, որտեղ աշխատողներ ունեմ, շաբաթ օրը հանգստանում ենք, իրակի օրը հանգստանում են, դրան էլ հաջորդիվ անընդհատ այսպիսի օրեր, այսինքն դուք պիտի, եթե ուզում եք նորմալ երկիր աշխատող բան, այսինքն պիտի այս ամեն ինչը դուք վերանայեք։ Ինչ վերաբերվում է Ամանորի տոներին, իհարկե 3 օրը 4 օրը լրիվ բավարար է։ Ես աշխատողներին, կառավարության աշխատողներին մի քանիցին հարցրեցի, ասի, օրինակ ձեր համար սա ինչպես է, ասինք թե օրինակ ծախսեր ինչ որ իմաստով կրճատվում է, տեղավորվում ենք այս օրերի մեջ, նշում ենք, շնորհավորում ենք, հակառակ դեպքում 7 օր, 10 օր, 11 օր, այսպես բան բարձի թողի վիճակ եւ ծախսերի բանի առումով էլ, այնպես որ լավ է, որ մենք մեզ կարգավորում ենք, այն առումով, որ շատ աշխատելը դեռ չի նշանակում արդյունավետություն։ Ի դեպ, Կարեն Կարապետյանը, երբ որ աշխատել է քաղաքապետարանում, հրահանգել էր, որ 6-ից հետո ոչ մեկ չմնա, կարծում եմ շատ ճիշտ որոշում, լավ կլինի, որ հիմա էլ հանձնարարականը մնա, հիմա կարծեմ այլ հանձնարարական կառավարության, եւ շատ երկար են մնում, դա արդյունավետություն չի կարող ապավել, ես կուզենայի, որ Կարեն Կարապետյանը ճիշտ որոշում է, շատ։ Նարեկ,
Ինչ հիմա սկզբունքը հետևյալն է. Պետք է տոնի երկարությունը չգերազանցի աղցան Օլիվիեի պիտանելիության ժամկետը։ Շատ լավ։ Այսինքն 3-4 օր հետո արդեն այդ աղցանն էլ ապչանում։ Բուդը վերջանում է, իսկ մարդիկ գնում են երկրորդ բուդն են անում։ Շատ ընտանիքներ գնում են երկրորդ բուդը, դա նորմալ չի, էլի, ինձ թվում է այդ քանակությամբ բան։ Եկեք սպրեյ բարեկամներին տեսնել, մեկին կարելի է Մարտին տեսնել, մեկին կարելի է հետրվարին գնալ տեսնել, պետք չի բոլորին այդ մի շապոթում ասես չհասցնել բան, երկու բաժակ ինչ որ ստեղից ընդեղ, ինձ թվում է լավ որոշում է ու չկանգնի էլի կյանքը, որտեվ օրինակ երիկա որ բանկերը չեն աշխատում, արդեն վերջ, մի տեսակ ձեռքերդ կապված են, ինքը բան չես կարող ասել։ Այս տարի կարծեմ բանկերը պիտի աշխատեն։ Օրինակ նույն Վրաստանում մի տարի նշեցինք ու տենց մեկներ երկուսներ դուրս եկան։ Բանկերը աշխատում էին։ Ավտոբուս կար, նու մեր մոտ ճաշվենք, որ 8-ից հետո ավտոբուս ընդհանրապես չկա, ուզում եմ ասեմ, կյանքը բան չի եղավ, տաքսի կար, արդեն դա տաքսիստի կողմից շռայլ ժեստ չէր քեզ այդ օրը տանելը, ամեն ինչ նորմալ աշխատում էր, ամսի մեկին ամեն ինչ բաց էր, էլի մարդիկ ուրախանում էին, բան էին անում, ուզում եմ ասեմ, մի քիչ է, այդպես շուտ խորհրդային բան էլ, ուշ տոնենք, 5 նոր տարին, այդ ինչ օտավիզմ է, 5 նոր տարի, ինչի համում ենք դրանով բան։ Դե նշում ենք, որովհետև եւս մեկ առիթ է նշելու։ Այսինքն ասում ես այդ արտահայտությունը 5 նոր տարի արտասահմանցի, sense մի բա իրա պրոցեսորը կախում է, մենք ռեստարտ ա գնում 5 նոր տարի։ Ու հետո բացատրում ես։ Այսինքն 5 օրացույցով նոր տարի։ Այսինքն 3-4 օր նորմալ ամել Հակոբ Հակոբյանի տրամվանցն շարունակելով ավելի քիչ գումար կծախսենք Ամանորի սեղանի վրա, կմնա մյուս բանը։ Ես ինչպես եմ դրան վերաբերում։ Ես կարծում եմ, որ այո, որոշակի առումով Ամանորը մեր մոտ ֆետիշացված է։ Բայց ֆետիշացված է այն պարզ պատճառով, որ այո, շատերը բարեկամներին տեսնում են, ազգականներին տեսնում են այդ ժամանակ, բայց դրա պատճառը հետևյալն է, որովհետև դա միակ տարվա մեջ ժամանակն է, երբ որ դու կարող ես գնալ 5 րոպե առաջ կամ 10 րոպե առաջ զգուշացնելով եւ իմանալով, որ այդ մարդու սեղանին ինչ որ մի բան կա եւ ինքը վատ չի զգա քեզ ընդունելուց, որովհետև շատերի համար, շատերը պլանավորում են իրենց ծախսերը հենց հունվարին տոնական սեղան ունենալու համար։ Եվ մենք գնում ենք, տեսնում ենք մեր բարեկամներին, ոչ թե որտեղ մեր համար շատ կարևոր է բոլորի տոլման փորձել տեսնել ինչ կա։ Բարեկամի հետ կարելի է թեյ խմել ընդհանրապես։ Ինչ է պատահել։ Դու գոնե վստահ կլինես, որ դու անպատեհ ես, եւ այդ մարդը ոչ չի զգա, որ դու եկել ես, որտեղ դատարկ սեղան չլինի։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այո, երկար տոները դա միջերկրածովյան ավազանի բոլոր ժողովուրդների մոտ են։ Հույները 3-ից հետո քնում են։ Դե տեսանք իրաց այդ ինչ եղավ։ Տեսանք իրաց այդ ինչ եղավ։ Նույնը իտալացիների մոտ, նույնը իսպանացիների մոտ։ Հոգնած ազգեր էլի, հոգնած։ Չէ, դա միջերկրածովյան ավազանի ամենաթույլ տնտեսություններն է։ Այո, իտալացիները, իտալացիները, հույները, չէ, եկել են այդպես ասում, աշխատում ես, ասում ես, ինչ պրոբլեմ ունես, Հայաստանի ստեղ։ Եվրոպայում, հա, Եվրոպայում, ուրիշ։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ որոշակի առումով, եթե մենք այսպես 21-րդ դարում պետք է փորձենք այնուամենայնիվ մի քիչ ավելի մրցունակ հասարակություն կառուցելու, ապա աշխատել, պետք է կուլտ դարձնել աշխատանքը։ Իդեպ ասում եմ, իբրեւ մեկ այն է, որ իբրեւ թե մենք շատ աշխատասեր ազգ ենք։ Այդ արտահայտությունը ուրիշ որ ժողովուրդ ունի, քարի ցածքանով բան ժողովուրդ ենք։ Չէ, մեր ժողովուրդը իսկապես աշխատասեր է, բայց շատ ներողություն որ ընդհատում եմ, բայց ոչ թե աշխատանքը պիտի պաշտամունք լինի, դա արդեն իսկ պաշտամունք է։ Պարզապես պետք է տնտեսությունը շնչի։ Առանց ուրեմն բարեփոխումների, առանց հարկային օրենսդրության բարեփոխումների, Ճապոնիայում ամենամեծ խնդիրը դա արտաժամի աշխատանքն է, որովհետև բոլորը մնում են։ Բայց Ճապոնիայում վաստակում են։ Այո, դրա համար վճարվում են իհարկե, բայց հիմնականում արտաժամի աշխատանքն է։ Ամբողջ ամերիկյան հասարակությունը կառուցված է մարդու անհատականությունը կառուցված է աշխատանքի վրա, որքան ինքը օգտակար, որքանով է հաջողակ, որքան բարձր է ստանում, որքան ոլորտներում է ներկայացված։ Այդ իմաստով մեր մոտ աշխատանքը դեռևս չի հասել հենց այդ հանրային ընկալման, որ դա ամենակարևոր մարդու առանցքը կազմող բանից մեկն է, որ պետք է արտադրանք տա, product տա, արդյունավետ լինի եւ նաեւ հաջողակ։ Իսկ ինչ վերաբերում է աշխատել թե ոչ, ցույց տվեք ամեն հարգանքով ձեր նկատմամբ, պարոն Դավթյան։ Պետք է պայմաններ լինեն այդ ամեն ինչի համար, որպեսզի մարդիկ իսկապես աշխատեն եւ հասկանան, որ իրենց աշխատանքը արդյունք է տալիս։ Լավ բան ասեցիք, որ մենք product տա, չէ՞, մենք ասենք արտաքին այդ բաներով ենք, այլ պետք է մարդուն դատել, թե ընդհանրապես ի՞նչ product է այս մարդը տալիս, ի՞նչ աշխատանք է, ոչ թե դատել
արտաքին գեղեցիկ։ Պատգամավորը նույն աշխատավարձն է ստանում, անկախ նրանից ինքը ընդհանրապես օրինագիծ կյանքում չի կազմել, թե այն որ մի քանի հոգի կան, չէ՞, որ բոլոր օրինակ ձեր եղանակը նույն մարդիկ են։ Այո։ Իրանց աշխատավարձը չի տարբեր։ Դե հուսով մնացածներին է տարբերվում։ Եկեք խոսենք մեր մասին։ Վասակ Անժելան, նարեկ շնորհակալ եմ մեր ծրագրի մասնակցելու համար, վերջում մեր ամսագրի նոր համարը։ Հուսով եմ կարողանաք։ Շնորհակալություն։ Նարեկ։ Սելի հերթադիտողներ, դուք դիտում եք բանաձևակումբը, շնորհակալություն ուշադրության համար, ներկայացություն։